Օրվա գլխավոր իրադարձությունների տեղեկատվությունը ազդարար լրատվականն է, ցայք հեռուստաընկերության ուղիղ եթերում բարև ձեզ։ Նորությունները նախ համառոտ։ Օգոստոսի 22-ին ժամը 14:30-ի սահմաններում պատահար է տեղի ունեցել Մոսես Խորենացի և Տերթատ ճարտարապետ փողոցների խաչմերուկում։ Դեպքի վայրում աշխատել են ճանապարհային ոստիկանության աշխատակիցները։ Օգոստոսի 22-ին ժամը 14-ին ավտովթար է տեղի ունեցել նաև Գյումրու-Տերյան փողոցում բախվել է միանգամից 3 մեքենա։ Ֆինանսական միջոցների բացակայությամբ պայմանավորված հունիսի 18-ին կայացած ավականունի ստով որոշում է կայացվել դիմել Հայաստանի Հանրապետության կառավարությանը, որպեսզի Գյումրու հաշվե կշռում հաշվառված ճանապարհային լուսացույցներն ու մյուս տեխնիկական միջոցները վերցվի և կրկին վերադարձվի ճանապարհային ոստիկանությանը։ Օգոստոսի 22-ին Շիրակի մարզպետ Ֆելիքս Ցոլակյանը աշխատանքով եղել է Արտիկում, վերջինս ծանոթացել է տեղի խնդիրներին և պատասխանել հնչած հարցերին։ Տնօրենի թափուր տեղի համար հայտարարված մրցույթ է կայացել Գյումրու թիվ 41 հիմնական դպրոցում։ Ի տարբերություն ընթացիկ տարում մինչ այս կայացած մրցույթների 41 դպրոցը տնօրինելու ցանկություն հայտնել է ոչ թե մեկ, այլ մի քանի անձ։ Այսօր տեղի է ունեցել Հայաստանի Հանրապետության կառավարության հերթական նիստը, որը վարել է Հայաստանի Հանրապետության փոխվարչապետ Արմեն Գևորգյանը։ Կառավարությունը հաստատել է 2010-2014 թվականների ցորենի սերնաբուծության և սերմարտադրության զարգացման ծրագրով 2013 թվականի աշնանացանի համար մարզերին հատկացվող աշնանացան ցորենի առաջին վերարտադրության սերմ աշխատացուցակը։ Նիստում հաստատվել է նաև երկրի հող օգտագործողներին 2013 թվականի աշնան գյուղատնտեսական աշխատանքների համար մատչելի գնով ազոտական պարարտանյութի ձեռքբերման պետական աջակցության ծրագիրը։ Կառավարությունը այսօր որոշել է փոփոխություն կատարել կուտակային կենսաթոշակների մասին օրենքում և այն ներկայացնել ազգային ժողով։ Գործադիրը այսօր հավանության է արժանացրել տարրական դասարանների աշակերտներին սննդով ապահովելու որոշումը, որի փորձնական ծրագիրը կիրականացվի 2014-16 թվականներին։ Գործադիրի նիստերի դահլիճում վարչապետի աթոռին փոխվարչապետ Արմեն Գևորգյանն էր, Տիգրան Սարգսյանը դեռ արձակուրդի մեջ է։ Օրակարգային հարցերը ինչպես լինում է նման դեպքերում սովորականից ավելի քիչ են։ Գլխավոր որոշումներից մեկը գյուղատնտեսական է։ Աշնանին պատրաստվելու համար հարկավոր է ցորենի էլիտային ու առաջին վերարտադրության սերմացու ձեռք բերել տեղական արտադրողներից, որ մարզում ինչքան ցանկի լինելու մարզպետարաններն արդեն ցուցակագրել են։ Պատրաստ են նաև պարարտանյութի ու դիզվառելիքի պահանջարկի ցուցակները։ Առաջինի համար որոշումն ընդունվեց։ Առաջարկում է Հանրապետություն ներկրել 8454 տոննա ազոտական պարարտանյութ և 2013 թվականի գարնանը իրականացված ծրագրի շրջանակներում չբախշված 855 տոննա ազոտական պարարտանյութի հետ միասին, որը կազմում է ընդամենը 9300 տոննա, 50 կիլոգրամ քաշով 1 պարկը սուբսիդավորված 6000 դրամով հատկացնել Հանրապետության օգտագործողներին։ Հարկ է նշել, որ պարարտանյութը գյուղացիներին տրամադրվելու է իրենց համայնքներում և 6000 դրամի մեջ ներառված են բոլոր ծախսերը։ Կառավարության մյուս որոշումը կենսաթոշակային համակարգի մասին է, շրջանառության մասին օրենքի ուժի մեջ մտնելուց հետո տնտեսավարողներն ազատվում են եկամտահարկից, ինչը նաև կենսաթոշակների վճարումների հետ կապված խնդիրներ է առաջացնում։ Կառավարությունը որոշեց, որ այս հարկով հարկվող կառույցներում կուտակային համակարգին միանալիս նվազագույնը 5000 դրամ գումար պետք է վճարվի։ Բացի այդ, լուծվում է նաև կենսաթոշակային ֆոնդի կառավարչի ընտրության հարցը։ Քաղաքացիները, որոնք որ կուտակելու են իրենց կենսաթոշակները, այդ կուտակումը պետք է իրականացնեն ընտրելով այս կամ այն ակտիվների կառավարչին։ Այստեղ առաջարկում եմ մի կարգավորում մտնել, որ այն դեպքերում, երբ ակտիվների կառավարիչ չի ընտրել քաղաքացին, այդ ընտրությունը հավասար սկզբունքով համակարգը, այսինքն ռեստը, որը իրականացնի և ամեն հաջորդին, այսինքն բաշխի չընտրած քաղաքացիների կենսաթոշակային գումարները ըստ կառավարիչների հավասար սկզբունքներով։ Հաջորդ տարվանի ամենափոքրիկ դպրոցականները օրվա մեջ 1 անգամ կսնվեն դասերի ընթացքում։ Առողջ ծնունդ ծրագիրը նախ փորձնական տարբերակով կներդրվի Սյունիքում, Վայոց ձորում ու Արարատում, իսկ մինչև 2021 թվականը կտարածվի նաև ամբողջ Հանրապետության բոլոր դպրոցներում։ Կաթ և հացաբուլ կեղան սա կլինի փոքրիկների սեղանին։ Նախատեսվում է մինչև 2021 թվական Հայաստանի Հանրապետությունում ստեղծել կայուն դպրոցական սննդի մատակարարման պետության կոմիտեի երաշխավորված համակարգ, որով կբարձրացվի ոչ միայն հանրակրթության որակը, այլ նաև առողջապահական խնդիրներ կբարելավեն, աղքատությանը
դեմ համապատասխան միջոցառումներ կձեռնարկվեն եւ տարեկան դասարանների բոլոր աշակերտները մինչեւ այդ տարին հնարավորություն կստանան պետության կողմից երաշխավորված մեկ անգամ սնունդ ստանալ դպրոցում։ Այս տարի ուսումնական տարին կմեկնարկի սեպտեմբերի 2-ին, մեկը կիրակի է։ Կառավարության նիստի վերջում հայտարարեց Արմեն Աշոտյանը, իր գործընկերներին էլ հորդորեց չխախտել արդեն ձևավորված ավանդույթը եւ այդ օրվա առավոտը սկսել դպրոցներ այցելություններով։ Կառավարության շենքի դիմաց մի խումբ ուսանողներ բողոքի ցույց են անցկացրել, պահանջելով չեղյալ համարել մի շարք բուհերում ուսման վարձավճարների բարձրացման որոշումը։ Մինչ նրանք իրենց բողոքն էին արտահայտում, կառավարությունը եկել կրթության և գիտության նախարար Արմեն Աշոտյանը և խոստացել ուսանողներին նախարարությունում հանդիպել իրենց հետ և քննարկել պահանջը։ Բուհերը մի կառավարեք սրճարաններ և օբյեկտներ կառավարելու մեխանիզմով հայտարարել են ուսանողները։ Ուսանողներին է միացել նաև ազատամարտիկ Խաչատուր Խաչատրյանը և հայտնել, որ ազատամարտիկներն ուսանողների հետ են, եթե նրանք պայքարեն միասնական և համախմբված։ Սա անարդար որոշում է։ Մենք բոլոր ազատամարտիկներով միանում ենք, եթե ուղղորդված չէ իրենց բողոքը։ Մենք ուսանողներս պահանջում ենք, որ բուհերում վարձավճարները բարձրացնելու որոշումը չեղյալ համարվի։ Ուսանող միացի, ծնողներ միացի։ Պարոն Աշոտյանը իր խոսքում ասաց, որ դուք ուսանողները կարող եք գալ ինձ մոտ նիստից անմիջապես հետո միասին քննարկենք այս հարցը, քանի որ մենք ունենք այդ գործը, նախկինում մենք գնացել ենք եւ նրա հետ ուղղակի կաբինետային այդ հանդիպումը մեզ մոտ չի ստացվում, մենք չենք ուզում այդ կուլիսային հանդիպումներին մասնակցել։ Հիմա, եթե հասել է պահ ուսանողների մեծամասնությունը, եթե որ պետք է հանդիպել Արմեն Աշոտյանի հետ, ու կհանդիպենք։ Կհանդիպենք, մեր հարցերը կբարձրացնենք։ Օգոստոսի 22-ին տնօրենի թափուր տեղի համար հայտարարված մրցույթ է կայացել Գյումրու թիվ 41 հիմնական դպրոցում։ Ի տարբերություն ընթացիկ տարում մինչ այս կայացած մրցույթների 41 դպրոցը տնօրինելու ցանկություն հայտնել է ոչ թե մեկ, այլ մի քանի անձ։ Մրցակցել է 3 թեկնածու, գործող տնօրեն Անահիտ Աթոյանը, թիվ 1 և թիվ 37 դպրոցների ուսուցչուհիներ Սիլվա Սահակյանն ու Մարինա Խոտիկյանը։ Կառավարման խորհրդի 8 անդամից մրցույթին ներկա էր 6-ը։ Առաջին փուլում թեկնածուները ներկայացրեցին դպրոցի զարգացման հնգամյա ծրագիրը, նաև թվարկեցին հաստատության խնդիրներն ու առաջարկեցին դրանց լուծման իրենց տարբերակները։ Դպրոցի հիմնական խնդիրները հետևյալներն են։ Համակողմանի վերլուծության արդյունքում պարզել եմ հետևյալ խնդիրները. շենքի և տանիքի անմխիտար վիճակը, լիցենզավորում չունենալը, առարգայական կաբինետների ժամանակակից պահանջներին չհամապատասխանելը, ճաշարանի անմխիտար վիճակը, չունի աշխատանքի ուսուցման արհեստանոց, տեխնիկական միջոցներ հաստասներ, մարզադահլիճի ոչ պատշաճ վիճակը և գույքի բացակայությունը, նաև նյութատեխնիկական բազայի աղքատությունը։ Միջանցքների և դասասենյակների մանրահատակը տեսնում եք, շատ վատ վիճակում է, դա եմ ընդգրկել նաև այս առաջիկա 5 տարիների ծրագրում և իհարկե ամենակարևորը դպրոցի նյութատեխնիկական բազայի բարելավումը։ Հանրակրթության հիմքում ես ամենակարևորը կարևորում եմ ազգային հենքը, չմոռանալով նաև համամարտկային ընդհանուր զարգացման օրինաչափությունները, անպայման պետք է նորմալ հայերենով հանրակրթությունը իրականացվի։ Մրցույթի առաջին փուլից հետո թեկնածուները վիճակահանության սկզբունքով ընտրեցին կրթության և գիտության նախարարության կողմից հաստատված հարցաշարից 5 հարց և պատասխանեցին դրանց։ Հաջորդ փուլը քվեարկությունն էր։ Թեկնածու Անահիտ Աթոյանը ստացավ 4 կողմ, 2 քվեաթերթիկ համարվեց անվավեր, ապա կառավարման խորհուրդը միաձայն որոշեց նոր քվեարկություն անցկացնել։ Հիշեցնենք, մոտ 1 ամիս առաջ ևս այս դպրոցում տնօրենի թափուր պաշտոնի համար հայտարարվել էր մրցույթ, սակայն թեկնածուներից ոչ մեկն անհրաժեշտ ձայն չէր հավաքել։ Դպրոցի օպերատորը պես կազմել էր թվյաթերթիկներ, որի իրավունքը չուներ, բայց քանի որ արդեն կազմել էր, մենք միանգամից մտցրեցինք գործունեության մեջ, բայց արագ քվեարկելուց հետո պարզվեց, որ թվյաթերթիկը սխալ էր կազմած, որը օրենքին դեմ էր, և մեր հանձնաժողովը որոշեց նոր քվեաթերթիկ կազմել։ Երկրորդ քվեարկության արդյունքներով խորհուրդը 6 միաձայն քվեարկությամբ տնօրենի պաշտոնում վերընտրեց Աթոյանին։ Մյուս 2 թեկնածուները չցանկացան կարծիք հայտնել մրցույթի արդյունքների վերաբերյալ։ 3 թեկնածուներն էլ լավ պատրաստված են, բայց փորձը ցույց է տալիս, որ գործող տնօրենի հետ պայքարելը մի քիչ դժվար է, քանի որ իր աշխատանքի հետ ռեալ են ծանոթ։ Շարունակելու եմ իմ առածը։ Հույս ունեմ, որ այս առաջիկա 5 տարիների ընթացքում այն ծրագրերը, այն մտահղացումները, այն հեռանկարային պլանները, որ նախատեսել էի իմ զարգացման ծրագրում, կիրականացնեմ։
Գյումրու թիվ 41 հիմնական դպրոցը բացի տեխնացուների թվարկած խնդիրներից ունի նաև այլ բացթողում, այն ոչ այժմ չունի լիցենզիա։ Լիցենզիայի փաստաթղթերը տրված է մարզի բոլոր դպրոցներից։ Պարզապես Երևանը դանդաղ լիցենզիաները պատրաստում և ուղարկում է հեշտականությամբ։ Կոնկրետ ես իմ դպրոցի լիցենզիան ստացել եմ 15 օր առաջ։ Անի Մկրտչյան, Խաչատուր Գևորգյան, Ազդարար։ Գյումրու ժուրնալիստների ասպարեզ ակումբի նախագահ Լևոն Բարսեղյանը բաց նամակ է հղել Հայաստանի Հանրապետության վարչապետ Տիգրան Սարգսյանին։ Արտենի երկաթուղային կայարանի երկրորդ երկաթգծի փակման կապակցությամբ, որում մասնավորապես ասված է «մեջբերում եմ»։ Հարգելի պարոն Սարգսյան, օգոստոսի 21-ի առավոտյան տեղեկացա, որ Հարավ-Կովկասյան երկաթուղի ներփակ բաժնետիրական ընկերությունը քանդում է Հայաստանի Արտենի երկաթուղային կայարանի երկրորդ երկաթգիծը և փակում է երկաթուղային կայարանը գործազուրկ դարձնելով 5 հոգու։ Պարոն Սարգսյան, ի գիտություն ընդունեք տարակուսանքս և մեծ դժգոհությունս, այս օրինակ կոնսենսյոն կառավարման դեմ։ Արդյոք կոնցենսյոն կառավարման իրավունքը թույլ է տալիս ժամանակավոր կառավարչին նվազեցնել Հայաստանի երկաթուղու թողունակությունը։ Ինչ իրավունքով է այս կառավարիչը այս օրինակ գործողություններ իրականացնում։ Արդյոք աշխատատեղերի կրճատումը, երկաթուղային կայարանի փակումը և գծի ապամոնտաժումը նախատեսված է կոնցենսյոն կառավարման պայմանագրով։ Եվ վերջապես, արդյոք դուք երաշխիքներ ունեք, որ մի օր էլ չեմ որոշի Երևան Մասիս երկաթգիծը ապամոնտաժել, թունելները փակել կամ կամուրջները քանդել, ինչի վրա են հենվում ձեր ունեցած երաշխիքները։ Մի շարք մտահոգ քաղաքացիների անունից խնդրում եմ միջոցներ ձեռք առնել անհապաղ կասեցնելու համար Արտենի կայարանի երկաթգծի ապամոնտաժումը, վերականգնել նախկին իրավիճակը, ուսումնասիրել նամակում բերված հանգամանքները և այսու հետ բացառել այս օրինակ ինքնագործունեությունը, մեջբերման ավարտը։ Շիրակի մարզպետ Ֆելիքս Թոլակյանը օգոստոսի 22-ին աշխատանքային այցով եղել է Արթիկում։ Վերջինս ցանոթացել է տեղի խնդիրներին և պատասխանել հնչած հարցերին։ Արթիկում խնդիրներ կան կապված երկաթուղու շահագործման, մանկապարտեզների և դպրոցների վերանորոգման, գերեզմանատների նոր տարածքների հատկացման և այլ հարցերի հետ։ Ֆելիքս Ցոլակյանը նախ ցանոթացավ քաղաքի առաջնային լուծում պահանջող խնդիրներին, այնուհետև յուրաքանչյուր հարցի անդրադարձավ հանգամանալից։ Կարևորագույն խնդիրը դա քաղաքի բազմաբնակարանային շենքերի խնդիրն է, որը նույնպես տասնամյակներով այդ բազմաբնակարանային շենքերը չեն սպասարկում կամ սպասարկում են ոչ նորմալ մուտքերի սպասարկումը և ընդհանուր շենքի սպասարկումը և շենքի ճարահերացման համակարգի սպասարկումը արդիական խնդիր է այս պահին։ Վետարան շենք քանի ա դունեք դուք։ 9։ Մարզում 119, որից 9-ը Արտիկում է։ 87 հատ կարծեմ Գյումրիում է։ 88 միած խալացեց։ Ուրեմն սա մի քիչ որևէ ծրագրի մեջ առայժմ մտցված չէ։ Եթե ծրագիր կլինի ժամանակ, երբ որ կլուծվի բոլոր անօթևանների հարց։ Հավականու անդամներից մեկն անդրադարձավ նաև Արտիկ Գյումրի երկաթուղու շահագործման խնդրին։ Մարզպետ Ֆելիքս Ցոլակյանը ևս կողմ է, որպիսի այն գործի, միայն թե հսկա որոշ հանգամանքներով պայմանավորված, այն իրականացնելը դեռ հնարավոր չէ։ Մի անգամ էլ ասել ենք նայեն այդ հարցը, բացել են չէ մի պահ, բացել են չի աշխատել, եղել է չէ ծեյման։ Աշխատել է, երբ տեսել են, որ արդեն ռենտաբելի չի, բան չի փակել։ Արտիկի դպրոցի տնօրենները ներկայացրեցին առաջին դասարանցիների թիվն ու դպրոցում առկա խնդիրները։ Ներկայում վերանորոգման կարիք ունեն Արտիկի թիվ 2 հիմնական դպրոցը, բոլոր մանկապարտեզներն ու մշակույթի տունը, դրանց ջերուցումը ևս լուծում է պահանջում։ Մարզի ղեկավարին հետաքրքրեց Արտիկի քաղաքապետարանին պատկանող հողային տարածքները, քիչ մասն է վարձակալական հիմունքներով օգտագործվում։ Ձեր համայնքային արոտավայրերից իշկանն է տված վարձակալությամբ։ Քանի հեկտար, քանի հեկտար են տարապես։ 1000 հեկտար է։ Իշկանն է վարձակալությամբ տված։ 100 տված է։ Հա։ Ու ոսորտ է կարող չկա։ Այսպես ասում է, որ այդ կամ ինչ-որ դարձում ասեցին 17-ը, ինչ-որ քարտապետան աշխատում, որ մնացած ինչ որ մոդեսման ճանապարհներ են կամ ինչ որ արդեն ոչ պլանին ասել են, որոնք կարող դիտարկեն, բայց վարձակալությամբ տալու Ձերմոցուսանիշ բարձր է, բան չունեմ ասում, տեսեք ձերմոցուսանիշ լավ բարձր է, մյուս տեղեր որ նայում ենք շատ ցածր ցուսանիշներ են դարդավայրեր հետ կապված։
Արտիկի քաղաքապետ Արսեն Աբրահամյանը նիստում բարձրացրեց գերեզմանատանն ու քաղաքի աղբավայրին նոր տարածք հատկացնելու անհրաժեշտության մասին։ Հատկապես աղբավայրերի բացակայության հետևանքով Արտիկի մի շարք թաղամասեր հայտնվել են վատ վիճակում։ Ունենք քաղաքի համար օրենքով սահմանված ծեվակերված աղբահանության վայր, այսինքն աղբահանությունը իրականացվում է, այսպես ասած, տրադիցիոն արդեն ծեվավորված աղբավայր դարձած է Ստեփան Մաշկորյանի հարակից տարածքը, նաև գերեզմանատների, որը ընդունելի երևույթ չէ։ Մյուս կարևորագույն խնդիրը գերեզմանատների հարցն է։ Մարդիկ փաստորեն հիմա ես այն ուղարկավորությունները կատարվում են մարդկանց սեփականություն համարվող հողամասերում, որը նույնպես աննորմալ երևույթ է։ Արտիկի խնդիրների լուծման համար ըստ մարզպետի պետք է սպասել համապատասխան ֆինանսավորման, իսկ գերեզմանատների և աղբավայրերի նոր տարածքների հատկացմամբ պետք է համայնքը զբաղվի։ Նարեկ Կիրակոսյան, Լևոն Խաչատրյան, Ազդարար։ Ողջ հանրապետությունում բացառությամբ Գյումրու և Վանաձորի ճանապարհային լուսացույցների և այլ տեխնիկական միջոցների շահագործումով զբաղվում է ճանապարհային ոստիկանության հատուկ ստորաբաժանումը։ Ֆինանսական միջոցների բացակայությամբ պայմանավորված հունիսի 18-ին կայացած ավագնիստով որոշում է կայացվել դիմել Հայաստանի Հանրապետության կառավարությանը, որպեսզի Գյումրու հաշվեկշռում հաշվառված ճանապարհային լուսացույցներն ու մյուս տեխնիկական միջոցները վերցվի և կրկին վերադարձվի ճանապարհային ոստիկանությանը։ Կառավարության որոշումը դեռ չկա։ Սախրիմյան հայրիկ և Խանդիլյան փողոցների խաչմերուկում վերջին օրերի ընթացքում տեղադրված լուսացույցն է։ Ծանրաբեռնված փողոց է, բացի այդ, նաև համարվում է միջպետական խաչմերուկների հատման կետ։ Նախկինում անընդհատ ստեղծվել են վթարավտանգ իրավիճակներ, լուսացույցի առկայությունն այստեղ եղել է անհրաժեշտություն։ Սա Գյումրու միակ հատվածը չէ, որտեղ առկա է էլեկտրոնային ցուցիչով լուսաֆոր։ Քաղաքում ունեցել ենք 18 տեղակայված ուրեմն լուսաֆորներ, որոնցից գործել են մշտական 11-12. Մեր աշխատած ժամանակամիջոցում ուրեմն բոլոր 12 ուրեմն գործող լուսաֆորները փոխարինվել են ժամանակակից էլեկտրոնային ցուցչային ուրեմն լուսաֆորներով։ Կա տեղեր, որ չկա դրած։ Դա Պալիգոնի Պուտայսյանի վերջում որ դրված է, այդեղ միլիցիայի շենքն է, ավտոները շատ, խաչմերու կմտնենք ցենտրալին, չի երևաց, աղ կողմը բաբշե չի երևա։ Պետք է լինի ցենտր տեղը, ցենտրը պետք է հասնի կողմը աղ կողմը երևա։ Սովխոզի խաչմերուկին տրեցին, շատ դա հոյակապ է արդեն, թե չէ այդտեղ վտարներ շատ էր լինում, էլի։ Անձամբ ինձ այդտեղ հարվածել են, մի օր սվետաֆոր դրել են, շատ լավ է։ Ու շատ մյուս խաչմերուկին էլ շատ հոյակապ աշխատում են։ Շատ արագ են իրանք աշխատում, չենք հասցնում ճիշտ ժամանակին թե շարժվել, դե գալիս է սվետաֆորի մոտ, արդեն նայում ես կամ կանաչ է վարում կամ կարմիր է։ Նախազգուշացնող իրան թվային արդեն հաշվառները կուտա, ինչքան ժամանակում կարող ես անցնել։ Մենք արդեն կախված է վարորդից, թե ինչ կարգի կարգապահություն կա իրա մոտ։ Քաղաքի դրած սվետաֆորները շատ լավ կաշխատին։ Առավել շատ եռագույն թարթիչի կարիք զգում է Սախարովի հրապարակը։ Պատասխանատուի վստահեցմամբ հաջորդը տեղադրելիս անպայման այս վայրը հաշվի առնվելու։ Ներկայում լուսացույցների հարցով զբաղվում է Գյումրու քաղաքապետարանի բնակ կոմունալ և շրջակամիջավայրի պահպանության բաժինը, թեև խափուսիկ թարթող եռագույն լուսացույցներից քաղաքն ազատվի, սակայն պատահում է նաև, որ փողոցային երթևեկությունը թվային ու անտերտունջ կատարող այս սարքերը ևս սկսում են ծուլանալ և վատ աշխատել։ Էլեկտրոնիկաներ կարող է փչանալ, լինում են խափանումներ, լինում են, մենք ունենք բավականին նորմալ մասնագետներ, այսինքն այն նույն մարդիկ են, որոնք որ զբաղվում են դրանց պատրաստման, տեղադրման, իրենք էլ շահագործում են։ Փողոցային երթևեկությունը կարգավորող այս նոր և ժամանակակից սարքերը պատվիրվում և տեղադրվում են Գյումրու քաղաքապետի անձնական միջոցների հաշվին։ Քաղաքապետարանի բյուջեից որևէ դրամ այս ուղղությամբ չի ծախսվել։ Անցած տարի Գյումրու ճանապարհային նշանների, լուսացույցների, դրանց սպառած էներգիայի գծանշումների և այլնի համար ծախսվել է 9 միլիոն դրամից մի փոքր քիչ գումար։ Այս տարվա բյուջեում նախատեսված է մոտ 15 միլիոն դրամ։ Մինչդեռ նոր շահագործելու և սպասարկելու համար հարկավոր է մոտավորապես 10 անգամ ավելի գումար։ Այդ գումարը մենք չունենք մեր բյուջեում։ Նշենք,
Նախկինում ճանապարհային երթևեկությունը կարգավորել է ճանապարհային ոստիկանությունը։ Ամբողջ հանրապետությունում հիմա եւս դրանք շահագործելու հսկելու իրավասությունը վերադարձվել է նախկին տիրոջը, բացառությամբ երկու քաղաքների՝ Վանաձորի եւ Գյումրու։ Երկու քաղաքապետարաններում էլ, ուրեմն ավակ քաղաքներում էլ ավականներ որոշում են կայացրել եւ դիմել են կառավարությանը, որպեսզի կառավարությունը հետ վերցնի մեզանից եւ հանձնեց ճանապարհային ոստիկանությանը։ Դեռ կառավարության որոշումը չկա, իսկ թե երբ կլինի, պատասխանատուն չգիտի։ Մինչ կրկին լուսացույցների հարցերով Գյումրիում ճանապարհային ոստիկանության հատուկ ստորաբաժանման զբաղվելը, հարցը կշարունակի կարգավորել քաղաքապետարանի համապատասխան բաժինը։ Նազել Ելբակյան, Լևոն Խաչատրյան, Ազդարար։ Օգոստոս 22-ին ժամը 14:30-ի սահմաններում պատահար է տեղի ունեցել Մովսես Խորենացի եւ Տրթաթ Ճարտարապետ փողոցների խաչմերուկում։ Գազել մագնիշի երթուղային տաքսին, որը սպասարկում է թիվ 12 համարի երթուղին, հոց գծի վրա բախվել է թիվ 1 երթուղային սպասարկող ավտոբուսին։ Վնասը նյութական է, դեպքի վայրում աշխատել են ճանապարհային ոստիկանության աշխատակիցները։ Օգոստոսի 22-ին ժամը 14:00-ին ավտովթար է տեղի ունեցել նաև Գյումրու Տերյան փողոցում, բախվել է միանգամից 3 ՎԱԶ 2107, ԳԱԶ 24 և Մերսեդես C240 մագնիշների մեքենաները։ Դեպքի հետևանքով զոհեր չեն եղել, վնասը նյութական է։ Օգոստոսի 22-ի առավոտյան մահացու ելքով վրա երթ է տեղի ունեցել Շիրակի մարզի Մարմաշեն համայնքում։ Ըստ ճանապարհային ոստիկանության երկրորդ սպայական գումարտակի, երկրորդ վաշտի հրամանատար Կարապետյանի 9:20-ի սահմաններում 30-ամյա Վաղինակ Գևորգյանը, ով հանդիսանում է Կապս համայնքի բնակիչ, վարելով Մերսեդես Մագնիշի ավտոմեքենան, Մարմաշեն գյուղում վրա երթի է ենթարկել 46-ամյա Արտյոմ Մկրտչյանին։ Տղամարդը տեղում մահացել է։ Վերջինս, ինչպես հեռախոսազրույցի ժամանակ փոխանցել է Արմեն Կարապետյանը, Մարմաշեն համայնքի բնակիչ էր։ Նույն աղբյուրի տեղեկացմամբ Մերսեդեսի վարորդը դեպքի վայրից փախուստի չի դիմել։ Տեղում ճանապարհային ոստիկանության երկրորդ սպայական գումարտակի երկրորդ վաշտի հրամանատար Արմեն Կարապետյանի գլխավորությամբ աշխատանքներ են իրականացրել նույն կառույցի աշխատակիցները։ Փաստի արդիվ քննությունը վարելու իրավունքը ստանձնել է Ռուսաստանի Դաշնության զինվորական դատախազությունը, քանի որ ըստ ճանապարհային ոստիկանության երկրորդ սպայական գումարտակի երկրորդ վաշտի հրամանատար Արմեն Կարապետյանը Մերսեդեսի վարորդ Վաղինակ Գևորգյանը ծառայում է Հայաստանի Հանրապետությունում տեղակայված Ռուսաստանի Դաշնության զինված ուժերում։ 2012 թվականին Հայաստանում պետական վիճակագրական հաշվառման է վերցվել 2731 ճանապարհատրանսպորտային պատահար, որի հետևանքով զոհվել է 311, տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ ստացել 852 մարդ, որոնցից 212-ը ստացել են ծանր մարմնական վնասվածքներ։ Այդ մասին հաղորդում է գլխավոր դատախազությունը։ Ուսումնասիրությամբ պարզվել է, որ ոչ միշտ է ապահովում ճանապարհատրանսպորտային պատահարների վերաբերյալ գործերի քննության պատշաճ որակը։ Քրեական գործերով վարույթն իրականացնող մարմիններն անհրաժեշտ հետևողականություն չեն դրսևորում, ինչը հանգեցնում է նշված հանդիպությունների բացահայտման բացասական հեռանկարի ձևավորմանը։ Բացի այդ, պարզվել է, որ դատա ավտոտեխնիկական փորձաքննությունների ժամանակ կիրառվում են ժամանակի պահանջներին ակնհայտորեն հակասող փորձագիտական մեթոդներ։ Հայաստանի պաշտպանության նախարար Սեյրան Օհանյանը օգոստոսի 20-ից 21-ը հերթական շրջայցն է կատարել հյուսիս-արևելյան սահմանագոտի։ Պաշտպանության նախարարության տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի վարչության փոխանցման Օհանյանը այցելել է բանակային զորամիավորման մի շարք զորամասեր, ծանոթացել է զորամասերում իրականացվող շինարարական աշխատանքներին, եղել է զորանոցներում։ Առանձնակի ուշադրության են արժանացել ստորաբաժանումներում գործող օժանդակ կառույցի շինությունների պահպանման և վերանորոգման աշխատանքները։ Պաշտպանական գերատեսչության ղեկավարը ծանոթացել է նաև զորամասերում գործող զինվորական ճաշարանների շենքային և սանիտարահիգենիկ պայմաններին, նախաճաշել է զինվորների հետ։ Նախարարը մարտական հենակետերում ստուգել է պաշտպանական և ինժեներական կառույցների հուսալիությունը, ծանոթացել զինծառայողների մարտական պատրաստությանը, բարոյահոգեբանական վիճակին, հետաքրքրվել զինվորների առօրյայով, կենցաղային պայմաններով, մի շարք սպաների և զինվորների պարգևատրել է թանգարժեք նվերներով։ Վերջերս Ադրբեջանի տարածքում գերեվարված Հայաստանի Հանրապետության քաղաքացի շարքային զինծառայող Հակոբ Գևորգի Ինջիղուլյանի խնդրով Գարեգին երկրորդ ամենայն հայոց կաթողիկոսը դիմել է Ադրբեջանի հոգևոր առաջնորդ Կովկասի մահոմետականների
Հայաստանի նախագահ Շեյխ ուլ Իսլամ Ալաշուկյուր Փաշազադեին, քայլեր ձեռնարկելու հայ զինվորի ազատ արձակման եւ հայրենիք վերադարձնելու համար։ Այս մասին տեղեկանում ենք Վարամ քահանա Միքայելյանի Facebook-յան էջից։ Մեկ այլ գրությամբ վեհապար հայրապետը այս հարցով խնդրել է նաեւ Մոսկվայի եւ համայն Ռուսիո Պատրիարքի միջնորդությունը Ադրբեջանի իշխանությունների առջև։ Ադրբեջանական լրատվամիջոցներում տեղեկություններ են շրջանառվում, թե ռազմագերի Հակոբ Ինջիղուլյանը չի ցանկանում վերադառնալ Հայաստան։ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության մամլոխոսնակ Արձրուն Հովանիսյանը Pan-Armenian Net-ի հաղթակցի զրույցում հայտնել է, որ ադրբեջանական հեռուստաընկերություններից մեկը տեսանյութ է տարածել, որում Հակոբն ասում է, թե չի ցանկանում վերադառնալ։ Մենք ճշտում ենք այդ տեղեկությունները, քանի որ ուղիղ կապ չունենք, աշխատում ենք Կարմիր խաչի միջազգային կազմակերպության հետ։ Իսկ այն մեզ նման տեղեկություն չի փոխանցել, ասել է Արձրուն Հովանիսյանը եւ հայտնել, որ վաղը կհանդիպեն Կարմիր խաչի հայաստանյան գրակի ղեկավարի հետ։ 200 առաջ Կարմիր խաչի միջազգային կոմիտեի Բաքվի գրասենյակի ներկայացուցիչները այցելել էին Հակոբին, իսկ Հակոբի Հայաստան չվերադառնալու ցանկության մասին որևէ բան Կարմիր խաչի աշխատակիցները անգամ չէին էլ ակնարկել։ Իսկ նախորդին Ադրբեջանի ռազմագերիների, պատանդների եւ անհայտ կորածների պետական հանձնաժողովը հայտարարել էր, որ ռազմագերի Հակոբ Ինջիղուլյանի վերադարձի հետ կապված խնդիրներ չի տեսնում։ Պետ հանձնաժողովի քարտուղար Շահին Սայլովը նշել էր, ամեն ինչ կախված կլինի ռազմագերու ցանկությունից։ Եթե նա ցանկանա վերադառնալ Հայաստան, ապա կվերադառնա։ Պետ հանձնաժողովը այստեղ խնդիրներ չի տեսնում։ Անցնենք միջազգային լրահոսին։ Սիրիայի ընդդիմադիր զինյալները հարձակում են գործել Դամասկոսի Ալ-Քասա թաղամասի վրա, որտեղ բնակվում են հիմնականում քրիստոնյաներ, այդ թվում հայեր։ Ռումբերի պայթյունների հետևանքով վիրավորվել է երկու հայ՝ տուժածներեն Մայրևորթի, Միրնա եւ Նազարեթ Թորոսյանները։ Վերջիններն արդեն հոսպիտալացվել են, բժիշկները նրանց վիճակը գնահատում են կայուն։ Սիրիայում եւ նրա սահմաններից դուրս շարունակվում է շրջանառվել երկրում քիմիական զենքի կիրառման մասին տեղեկատվությունը։ Վերջին տվյալների համաձայն դրա հնարավոր կիրառման հետևանքով մահացել է շուրջ 1300 մարդ։ Ընդդիմությունը մեղադրում է իշխանությանը, իսկ իշխանությունը հերքում է մեղադրանքը։ Սիրիական բանակը դրանք համարում է փորձ շեղելու ուշադրությունն այն փաստից, որ վերջին ժամանակներում ապստամբները մեծ կորուստներ են կրում։ ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը քիմիական զենքի կիրառման առնչությամբ հետաքննություն սկսելու կոչ է արել։ Անվտանգության խորհուրդը մասնավորապես կոչ է արել շտաբ եւ օբյեկտիվ հետաքննություն անցկացնել Դամասկոսի արվարձանում քիմիական զենք կիրառելու հաղորդումի վերաբերյալ, սակայն չի ընդունել դիմումի նախագիծը, որը կոչ է անում սիրիական իշխանություններին ենթադրյալ հարձակման վայր թույլ տալ Սիրիայում գտնվող ՄԱԿ-ի ներկայացուցիչներին։ Անվտանգության խորհրդի արտահերտ նիստում ներկայացվել է դիմումի նախագիծը, որտեղ վճռական պահանջ է ներկայացված ՄԱԿ-ի ներկայացուցիչներին անսահմանափակ մուտքի թույլ տվություն տալ Դամասկոսի տվյալ արվարձան։ Սակայն Ռուսաստանն ու Չինաստանն արգելափակել են այդ նախագծի ընդունումը։ Անվտանգության խորհրդի դիմումի մեջ պահանջ էր դրված անհապաղ անհրաժեշտ միջոցներ ձեռնարկել հետաքննելու տվյալ հարցակումը ՄԱԿ-ի առաքելության կողմից։ Նման ձևակերպումը ռուս եւ չինացի դիվանագետներին չի գոհացրել։ Հետաքննելու պահանջը էին ներկայացրել մասնավորապես Թուրքիան եւ Ֆրանսիան։ Ավելին, Ֆրանսիայի արտգործնախարար Լորան Ֆաբյուսը հայտարարել է, որ պետք է ուժի դիմել, եթե տեղեկատվության հավաստիությունն ապացուցվի, թե ինչ ուժի մասին է խոսքը, Ֆաբյուսը հրամասնել, բայց ընդգծել է, որ հնարավոր չէ ուղարկել ցամաքային զորքեր։ Նարա Մելքոնյան, Ազդարար։ Մոսկվայի ընտրական հանձնաժողովը հայտնել է, որ ուսումնասիրում է քաղաքապետի թեկնածու Ալեքսեյ Նավալնիի կողմից նախընտրական արշավի կանոնները խախտելու մասին տեղեկատվությունը։ Հանձնաժողովի նախագահ Վալենտին Գորբունովն ասել է, որ ուսումնասիրության արդյունքում Նավալնին կարող է զրկվել ընտրություններին մասնակցելու իրավունքից։ Միջազգային լրահոսին հետևել է Նարա Մելքոնյանը։ Եգիպտոսի նախկին նախագահ Հոսնի Մուբարակը լքել է բանտը, նա ուղղաթիռով բանտից տեղափոխվել է Կահիրեի ռազմական հիվանդանոց։ Ենթադրվում է, որ Մուբարակն հենց այստեղ տնային կալանքի տակ կպահվի ազատ արձակվելուց հետո։ Ավելի վաղ հաղորդվել էր, որ Կահիրեի դատարանը որոշում է ընդունել բանտից Մուբարակի ազատ արձակման վերաբերյալ, սակայն նախկին նախագահ մնակալանքի տակ եւս 48 ժամ նման ժամկետ է տրվում դատախազությանը դատարանի որոշումը բողոքարկելու համար։ Հայտնի է դարձել նաեւ, որ Եգիպտոսի դատախազությունը չի վիճարկում նախկին նախագահի ազատ արձակման որոշումը։ Մուբարակի ազատ արձակման հնարավորության մասին բարձրաձայն 6 այն ժամանակ, երբ Կահիրեի դատարանը որոշեց հանել նրա նկատմամբ հարուցված մեղադրանքներից մեկը՝ կոռուպցիայի մեղադրանքը։ 85-ամյա Մուբարակը մեղադրվում էր 2011 թվականին ապստամբության ժամանակ, որը հանգեցրեց նրա վարչակարգի տապալմանը ցուցարարներին սպանելու հրամանը մանտալու մեջ։ Նա անցած տարի ցմապանտարկության էր դատապարտվել դատարանը, սակայն վերաքննել է նրա գործը։ Տեղի է ունեցել Զիմբաբվեի բռնապետ նախագահ Ռոբերտ Մուգաբեի պաշտոնամուտի արարողությունը։ Հերթական անգամ 5 տարով նախագահի պաշտոնը ստանձնած 89-ամյա Մուգաբեն 33 տարի անընդմեջ ղեկավարում է Զիմբաբվեն։
Գային դիմադիր թեկնածու Մորգան Ցվանգիրայը հայտարարել է, որ հուլիսի 31-ի ընտրությունները սկզբից մինչև վերջ ուղեկցվել են խախտումներով։ Հռոմի նախկին պապ Բենեդիկտոս 6-րդն առաջին անգամ մեկնաբանել է պապական գահից հրաժարվելու իր դրդապատճառները։ Աստված ինձ ասաց, որ ես պետք է հրաժարվեմ կաթոլիկ եկեղեցու առաջնորդի պաշտոնից։ Նա սակայն շեշտել է, որ Աստված իր մոտ որպես տեսիլք չի եկել։ Նա նաև հայտնել է, որ համոզվել է իր որոշման իրավացիության մեջ, տեսնելով, թե ինչպես է իր պարտականությունները կատարում, ներկայիս Հռոմի պապ Ֆրանցիսկոս է։ Սա էր մեր թողարկման վերջին լուրը։ Շնորհակալություն մեզ հետևելու համար առայժմ։